Գիտես, թե ով է քո ուղեղի իրական տնօրենը։ Դա ճակատային բաժինն է, ավելի կոնկրետ՝ պրեֆրոնտալ կեղևը, որը համարվում է բնության ամենաբարդ ստեղծագործությունը և մարդու էվոլյուցիայի գագաթնակետը։ Հետաքրքիր է, որ մեր ամենամոտ ազգականներից՝ շիմպանզեների մոտ այս բաժինը զբաղեցնում է ուղեղի ընդամենը 17%-ը, մինչդեռ մարդու մոտ այն հասնում է 30%-ի։ Հենց այս հատվածն է պատասխանատու մեր ամենաբարդ ֆունկցիաների համար. տրամաբանական մտածողություն, ապագայի պլանավորում, որոշումների կայացում, ուշադրության կենտրոնացում։ Սա քո ուղեղի կառավարման վահանակն է։ Եթե այս բաժինը թույլ է աշխատում, դու կորցնում ես ինքնատիրապետումդ ու դառնում էմոցիաներիդ ու վայրկյանների ցանկությունների գերին։ Ինչու է այսօր դժվար սովորելը։ Որովհետև սոցցանցերի կարճ հոլովակները հարձակվում են հենց պրեֆրոնտալ կեղևի վրա։ Դրանք քեզ տալիս են էժան և պատրաստի դոֆամին, ինչի պատճառով ուղեղդ ծուլանում է ու կորցնում նույնիսկ 5 րոպե կենտրոնացած մնալու ունակությունը։ Դու չես կարողանում առաջ գնալ, քանի որ քո տնօրենը պարզապես հոգնած է տեղեկատվական աղբից։ Ուզում ես սովորելը դարձնել հեշտ, մարզիր պրեֆրոնտալ կեղևը, անջատիր ավելորդ ծանոթությունները, հետևիր քնիդ և կարդա պարզ տեքստեր։ Հիշիր, սովորելը հեշտ է, երբ տնօրենը տեղում է։ Եթե ցանկանում ես իմանալ նման ձևաչափի ինֆորմացիա և ավելին, միացիր իմ տելեգրամյան ալիքին կամ բաժանորդագրվիր։